Բարոյաց ես սիրելի աշակերտներ, այսօր ես ձեզ կներկայացնեմ որոշ խնդիրներ Եռանկյան նշանավոր կետեր թեմայից 8-րդ դասարանի երկրաչափության դասընթացից։ Ուրեմն, եկեք եկ, եկ, սկսենք այսպիսի խնդիրz, թե երանկյան տրված երանկյան արտագծած շրջանագծի կենտրոնը որտեղ է գտնվում։ Անցած անգամ ես ներկայացրեցի երանկյան 4 նշանավոր կետերը եւ նշեցինք, որ արտագծած շրջանագծի կենտրոնը Գտնվում, գտնվում է գտնվում է երռանկյան միชนուհայացների հատման կետում։ Հիմա հարց է առաջանում թե որ դեպքում է այն երռանկյան ներսում գտնվում, որ դեպքում է այն երանք, երռանկյան երռանկյունուս դուրս գտնվում եւ որ դեպքում է այն երռանկյան կողմի վրա գտնվում։ Այդ հարցին պատասխանելու համար կարող ենք դիտարկել երեք դեպք։ Այստեղ ուղանկյուն երռանկյան դեպքն է, որտեղ միանկյունը 90 աստիճան է, երկրորդ դեպքը սուրանկյուն երռանկյան դեպքը, որտեղ բոլոր անկյունները երանքյա� սուր են, Եվ երրորդ դեպքը բութանկյուն երռանկյան դեպքը, երբոր մի անկյունը բութ է մնացածը սուր են։ Հիմա սկսենք այս իրավիճակից ուղանկյուն երռանկյան դեպքում, հա, ուրեմն անցած անգամ մենք ապացուցեցինք, որ միշտ կարելի արտագծել այս երռանկյանը շրջանագիծ եւ հիմա տեսնենք ինչ կարող ենք ասել կենտրոնի մասին։ Իրականում երկու ճանապարհով կարող եք տեսնել, թե որտեղ է նրա կենտրոնը մեկը օգտվելով նրանից, որ դա միշնուղայացների հատման կետն է, մյուսը օգտվելով ներգծյալ անկյան հատկություններից։ Նա եկեք հիշենք երռանկյան ներգծյալ անկյան հատկությունը, այսա երռանկյան ներգծյալ անկյունն է ACB-ն, քանի որ C-գագաթը շրջանակցի վրա է, հետեհաբար այս աղեղը, որի վրա նա հենված է, պետք է լինի այս անկյան կրկնակին։ Այսինքն այս անկյունը իրական աղեղի կեսն է։ Եթե abar աղեղը այսանկյан կրկնակին, այսինքն տվյալ դեպքում 2 անգամ 90 աստիճան կլինի 180 աստիճան։ Ահա, քանի որ այս AB աղեղը եղավ 180 աստիճան, դու գիտեք ամբողջ շրջանագիծը 360 աստիճան է, հետեւաբար սա հենց կեսն է, ուրեմն AB-ն տրամագիծն է։ Եթե AB-ն տրամագիծն է, ուրեմն կենտրոնը AB-ի միջնակետն է։ Ահա, այստեղ գրենք O, O-յով նշանակենք կենտրոնը, ստացանք որ ուղանկյուն եռանկյան դեպքում Շրջա արտագծած շրջանագծի կենտրոնը գտնվում է ներքնաձիգի միջնակետում։ Այսա շատ կարևոր փաստ է եւ շատ հաճախ օգտագործվում է խնդիրների լուծման ժամանակ։ Այստեղ կարող եք նաեւ շարնակել ձեր դատողությունները, քանի որ օկետը կենտրոնն է, ապա օ ան, օ բ են եւ օ ս են շառավիղներ են, եթե աբար իրար հավասար են, եկեք շառավիղը R-ով նշանակենք, զորաբար արտագծած շրջանագծի շառավիղ նշանակում են մեծատար r-ով այստեղից ստանում ենք, որ r-ը ab-ի քեսին է հավասար, այսինքն եթե դուք ունեք ուղանկյուն, եռանկյուն եւ տված է ներքնաձիգը, դուք միանգամից կարող եք որոշել արտագծած շրջանագծի շառավիղը։ Այստեղ կարող ենք նաեւ որոշել ուղանկյուն եռանկյան ներքնաձիգին տարած միջնագծը։ Քանի որ օկետը հատվածի միջնագիծն է, ուրեմն θ-ն նաեւ միջնագիծ է, որը, ինչպես տեսնում եք, շառավղին է հավասար։ Եթե ուր միշնագիծը նկատի ունենք այստեղ ներքնաձիգին տարած միշնագիծը նորից ներքնաձիգի կեսին է հավասար։ Ա, Այստեղ իհարկե ես նշեցի կարող եք նաև երկրորդ ճանապարով հապացել, որ կենտրոնը AB-ի միշնագետն է, parzapas պետք է միշնուղահայացները դուք տանեք։ Եթե դուք edge-ի միշնուղահայացները տանեք, այսինքն ի՞նչ է, կան վերցնում եք միշնագետը այս edge-ի միշնագետը տանում եք իրեն ուղահայաց այս ուղահայացը, քանի որ ցբեին ուղահայաց է եւ քանի որ ac-ն եւս ցբեին ուղահայաց է, ապա այս ուղիղը զուգահեռ է ac-ին, իսկ կողմի միշնակետից դրված կողմին զ, դարված զուգահեռ ուղիղը կլինի երանկյան ներսում միջինգից, հետեбя բար այս ուղիղը պետք է հատվի ներկնազիքի հետ նրա միշնակետում։ Նույնը կարող ենք նաեւ ac edge-ի մասին ասել, այստեղից դարված միշն ուղահայացը եւս հատվելու է AB-ի հետ նրա միջնակետում, ուրեմն միջնուղահայացները գատվեն AB-ի միջնակետում, հետեбяբար արտագծած շրջանագծի կենտրոնը հենց նեքնաձիքի միջնակետն է։ Ա, Այստեղ դուք կարող եք դատողությունները շարնակել, հետա քիր կլինի օրինակ այս ֆաստի վրա աշադրություն դարձնեք, ինչ կլինի, եթե մենք դիտարկենք այն պիսի երանքյուն, որտեղ այս C անկյունը ուղիղ չէ։ Այդ դեպքում միջնագծի մասին ինչ կարող ենք ասել։ Ուրեմն, եթե դուք ունեք SPC հերանկյուն, որտեղ C-ն սուր անկյուն է, այս դեպքում ապացուցում է, որ միջնա C-ից տարված միջնագիծը դիմացի կողմի կեսից մեծ է։ Այդա փորձեք ապացուցել, մենք այդ խնդրին կանդրադառնանք միուս անգամ, միուս մեջտասի ընդհացքում, եւ դրա հետ կապված միուս խնդիրը, եթե C անկյունը բութ է, այս դեպքում եւս, այս դեպքում էլի կարող եք նմանատիպ դատողություն անել, փորձեք ապացուցեք, որ 6-ից տարած միշնագից էս դեպքում դիմացի կողմի քեսից փոքր է։ Ահա հիմա գանկ նորից արտագծած շրջանագծի կենտրոնի ուսումնասիրությանը տեսնենք սուրանկյուն եռանկյան դեպքում այն որտեղ է գտնվում։ Նորից եթե դուք արտագծեք շրջանագիծ, դուք ունեք, որ այս անկյունը սուր է, այսինքն 90 աստիճանից փոքր է։ Ուրեմն նրա այս աղեղը, որի վրա այն հենված է, bc աղեղը, այս տեղեկիկ մի հատ e կետ նշենք։ BGC աղեղը տվյալ դեպքում տվյալ դեպքում 2 անգամ անկյուն ան է, քանի որ անկյունան 90-ից փոքր է, 2 անգամ այս անկյունը փոքր կլնի 180 աստիճանից։ Ահա ինչպես տեսնու՞մ եք այս աղեղը կիսաշրջանագծից փոքր է, քանի որ հարուստաշճանը կիսաշրջանագծի չափ է։ Հետևաբար այս աղեղը ավելի փոքր է, քան այս մյուս աղեղը, ուրեմն կենտրոնը գտնվում է bc ուղի նկատմամբ այն նույն կիսահարթությունում, որտեղ ընկած է երանկյունը։ Ուրեմն այսպես, այս bc ուղի այս մասում է գտնվում այս կիսահարթության մեջ։ Նույն ձևով դուք կարող եք ապացուցել, քանի որ մյուս անկյունները եւս սուր են։ Կարող եք ապացուցել, որ կենտրոնը գտնվում է AC-ից այն կիսարտության մեջ, որտեղ ընկած է եռանկյունը, նույնը վերաբերում է նաև AB ուղին, հետեհաբար այդ կենտրոնը եռանկյան ներսում է։ Ա, Նմանատիպ դատողություններով դուք կարող եք ստանալ, որ բութանկյուն եռանկյան դեպքում արտագծած շրջանագծի կենտրոնը գտնվում է եռանկյունուս դուրս։ Քանի որ, ահա, օրինակ այս եռանկյունը ընդհանրենք այստեղ B-ն Բուտանկյունը, այսինքն 90 աստիճանից մեծ է, հետեւաբար նրա դիմացի աղեղը մեծ կլինի 180 աստիճանից, քանի որ սրա կրկնակին է։ Հետեւաբար այս աղեղը ավելի մեծ է, քան մյուսը, ուրեմն կենտրոնը գտնվում է այս ուղի այն կիսարթությունում, որտեղ չի գտնվում այս եռանկյունը, այսինքն իրականում այս մասում եռանկյունուս դուրս է ստացվում։ Ա, հիմա անցնենք երանկյան մյուս նշանավոր կետերի հետ կապված որոշ հատկությունների նախ ասեմ որ միշտագծերի հատման կետը եւ կիսորտների հատման կետը միշտ երանկյան ներսում են դա ականհայտ է որովհետեւ բոլոր միշտագծերը եւ կիսորտները երանկյան միշտ երանկյան ներսով են անցնում իսկ եթե գանք բարձությունների հատման կետին այսինքն անցած անկամացի որ անվանում են նաեւ օրթոկենտրոն օրթոկենտրոնը երանկյան Ա, նորից այս նույն դեպքերին համապատասխան եկեք նայենք, տեսնենք որ դեպքում նա որտեղ է գտնվում։ Նախ Սուրանկյան երանկյան դեպքում նա նորից ներսում է գտնվելու, որովհետև բարձությունները բոլորը ներսով կանցնեն։ Ուղանկյուն երանկյան դեպքում դա ակն հայտ է, որովհետև այսա ուղանկյունն է, այս կողմին տարած բարձությունը համընկնում է այս մի edge-ի հետ։ Մյուս կող այս edge-ին տարած բարձությունը համընկնում է մյուս edge-ի հետ հետաբար եւ իհարկե ցեյից տարած բարձուն այսպիսի մի ուղիղ է բոլորը ինչպես տեսնում եք ց կետով են անցնում ուղանկյուն եռանկյան օրթոկենտրոնը հենց ուղիղանկյան գագաթն է իսկ եթե վերցնենք բութանկյուն եռանկյուն այս դեպքում բարձություններից երկուսը եռանկյունուս դուրս են անցնում ահա այստեղ ցույց տանք գծագիրը ահա այօրնակ այս կետից եթե սա բութանկյուն է այս կետից տանում եք այս ուղին ուղայած դա շարնակության վրայ է հայտնվում այս գետի տանում է մյուս կողմին ուղայեստան նորի շարնակության վրայ է հայտնվում եւ արդյունքում իսկ այս գետից տարած բարձրությունը երանկյան ներսով է հիմա դուք շարնակությունները որ դիտարկեք նրանք հատվում են մի գետում այսա կլինի այս երանկյան օրթոկենտրոնը ահա հիմա վերադառնանք այս այսպես մի կարեւոր պնդում փորձենք ապացուցել Ուրեմն վերցնում ենք ABC եռանկյան օրթոկենտրոնը, པարզության համար կարող եք համարել, որ սուրանկյուն եռանկյուն է, վերցնում եք օրթոկենտրոնը, պետք է ապացուցեք, որ այս օրթոկենտրոնի համաչափ կետը կամայական կողմի նկատմամբ, կոնկրետ էստեղ նշել եմ AC կողմի նկատմամբ, པարզվում է, որ այս H-ի համաչափը AC-ի նկատմամբ գտնվում է ABC եռանկյան արտագծած շրջանագծի վրա։ Ահա, փորձենք ապացուցել այս պնդումը։ Դրա համար ինչ կարող ենք անել։ Ուրեմն H-ի համաչափը կառուցելու համար դուք պետք է H-ից ուղայստան եկածին շարունակեք իր չափով, ուրեմն Q-ի համաչափը ինչպես ենք կառուցում ուղի նկատմամբ։ Ուղահայաց եք տանում, շարունակում եք իր չափով։ Ուրեմն սրա համաչափը կլինի այս Q-տը այս ուղի նկատմամբ։ Հիմա մենք փաստով ենք պետք է ապացուցենք, որ եթե մենք համաչափը կառուցենք այդ Q-տը լինելու է անպայման շրջանագծի վրա։ Դա ապացուցելու համար կարող եք էսպես վարվել, ոչ թե համաչափը կառուցել, այլ ուղղակի շարնակեք այս ուղիղը, հատման կետը վերցնեք, նշանակեք E-ը եւ ապացուցեք, որ ENH-ի համաչափը կլինի AC-ի նկատմամբ։ E-ն արդեն գիտենք, որ շրջանագծի վրա է, մենում է ապացուցել, որ ENH-ի համաչափն է AC-ի ուղի նկատմամբ։ Այսինքն մենք արդեն տեսնում ենք, որ սա ուղղայաց է, մեզ ընդամենը պետք է ապացուցել, որ Եկեք ստեր ինչ որ տա կ գրենք։ Մեզ պետք է ապացուցել, որ h կան հավասար է կ e-ին։ Ա սա ապացուցելու համար դուք կարող եք անկյունների միջոցով դա անել։ Օրինակ, եթե ես հիմա վերցնեմ այս անկյունը, ահա, կ ce անկյունը նույն ace անկյունն է։ Դա ներգծյալ անկյուն է, քանի որ գագաթը շրջանագծի վրա է, հետեбя բար այս անկյունը հավասար է այն աղիքեսին, որի վրա հենված է։ Եկեք գտնենք, որ անկյուն անկյուն A C Y-ն հավասար է C A E աղեղի կեսին։ Ահա, հիմա մյուս կողմից նկատում ենք, որ A E աղի վրա հենված է նաև այս ներգծյալ անկյունը A B E անկյունը, դա իևս էս աղի կեսին է հավասար։ Գտնենք, ça հավասար է A B E-ին։ Արդյունքում ստանում ենք, որ այս երկու անկյունները իրար հավասար են։ Հիմա եկեք փորձենք տեսնենք L-վորանկյունը այդ 2-ին հավասար։ Մենք գիտենք, որ բարձությունները հատվում են մի կետում, ես առայժմ երկու բարձություններն եմ տարել, երրորդը տանեմ, նորից այս կետով պետք է գնա։ Ահա, այս բարձրությունը, սա եւս 90 աստիճան է։ Հիմա եկեք դիտարկենք HCA անկյունը, տեսնենք դա որին է հավասար։ Եկեք այս այս անկյունը նշանակեմ X-ով, սա եւս X է։ Հիմա դիտարկենք ABK եռանկյունը, ուղանկյուն եռանկյունը, մի անկյունը X սուր անկյուններից մեկը X, ուրեմն մյուսը կլինի 90 - X։ Ահա,ստեղ գրենք, որ անկյուն BAC-ն կլինի 90 աստիճան - X։ Հիմա դիտարկենք այստեղ EF գրենք։ Դիտարկեք AFC եռանկյունը, դուք ունեք անկյունան 90 աստիճան - X, անկյունը F-ը 90 աստիճան։ Նորից ուղանկյուն եռանկյուն է, որի անկյուններից մեկը անկյունն 90 - x 90 աստիճան - x է։ Հետևաբար մյուս անկյունը այս երրանկյան մյուս սուր անկյունն, այսինքն ça կս կս կլինի x։ Ահա արդյունքում մենք ինչ ստացանք, որ այս անկյունը հավասար է այս անկյանը, որը հավասար է նաև այս անկյան, այսինքն այս, այս երեք անկյունները իրար հավասար են։ Հիմա դիտարկենք hce երրանկյունը, քանի որ ապացուցեցինք, որ այս երկու անկյունները իրար հավասար են, Արդյունքում ստանում ենք, որ ցեկան այս եռանկյան կիսորդն է, մյուս կողմից մենք գիտենք նաև, որ ցեկան այս եռանկյան բարձրությունն է, իսկ կիսորդը եւ բարձրությունը ե, նույն եռանկյան մեջ կարող են մենակ մի դեպքում համընկնել, եթե այդ եռանկյունը հավասարասրուն է։ Անդորում որ կողմին որ տարած է կիսորդը կամ բարձրությունը, տվյալ դեպքում նույնն են, այհենց այդ կողմը կլինի եռանկյան հիմքը մյուս երկուսը կլինեն սրունքները այստեղից կեզրակացնենք որ hc = ce-ին հիմա արդյունքում կստանանք որ սա հավասարա սրուն է որի սրունքները այս երկուսն են հիմքը սա է եւ շարնակելով այս դատողությունը քանի որ սա գիսորտ է նաեւ բարձություն իհարկե ապա հավասարա սրուն երանկյան հիմքին տարած և, ն, ինչպես գիտենք դա նաեւ կլինի միջնագիծ Ուրեմն ստանում ենք, որ ց կան այս երանքյան միշնագիծն է, հետեւաբար եթե միշնագիծ է, ուրեմն կան պետք է լինի միշնագետ, արդյունքում ստանում ենք, որ h-ը հատվածը հավասար է k-ի հատվածին։ Իսկ դա նշանակում է, որ h-ի համաչափը ac ուղի նկատմամբ համընկնում է e-կետի հետ, այսինքն գտնվում է շրջանագծի վրա։ Ահա, շատ լա։ Ուրեմն մենք այս կարևոր պնդումները ստացանք, Հիմա որոշ խնդիրներ դիտարկենք, անցած անգամ ես ա, ասացի, որ ը, նշանավոր կետերի թեման նայելուց հետո, հասկանալուց հետո կարող եք բացել դասագիրքը եւ լուծել այդ դասագրքի այդ թեմային առնչվող խնդիրները։ Ահա այսպեսի երկու օրինակ դասագրքից 187 համարի խնդիրը, ուրեմն տված է ABC եռանկյունը, տալված են երկու կիսորտները, որոնք հատվում են M կետում հայտնի է որ AMB անկյունը 136 աստիճան է դուք պետք է գտնեք ACM անկյունը եւ BCM անկյունը նախ այստեղ կարող եք ասել որ քանի որ այս երկուսը គիսորտներ են ուրեմն այս M կետը គիսորտների հատման կետն է հետեւաբար եթե տանենք մյուս គիսորտը այն պետք է անպայման ածնի M կետով ուրեմն CM-ը փաստորեն այս մյուս անկյան គիսորտն է սա նշանակում է որ եթե մենք կարողանանք գտնել BCA անկյունը და اوقاتი պետք է երկուսի բաժանենք եւ գտնենք այս երկու անკյուններից յուրաքանչյուրը։ Հիմա որཔքսի այս BCA անკյունը գտնենք, կարող ենք նշանակումներ անել։ Օրինակ, այս երկուսը իրար հավասար են, այս երկուսը նշանակենք X-ով։ Այս երկուսը իրար հավասար են ABM-ը եւ MBC-ն։ Նշանակենք Y-ով այս երկու անկյունները։ Հիմա օգտվենք երրանկյան անկյունների գումարից։ AMB երրանկյան մեջ ունենք X, Y Եվ AMB անկյունը, որը 136 աստիճան է, ուրեմն կարող ենք գրել X + Y + 136 = 180 աստիճան։ Այսինքն նույնն է, որ գրենք X + Y-ը հավասար է 180-ից հանած 136, որը ստացվում է 44 աստիճան։ Այժմ նորից օգտվենք եռանկյան անկյունների գումարից, բայց արդեն մյուս եռանկյամի մեջ ABC եռանկյամի մեջ, այս դեպքում կստանանք, որ այս անկյունցեն, այս ամբողջ անկյունը նկատի ունենք։ Ահա, այստեղ շարունակենք։ Անկյունցեն գումարած 2x + 2y = 180 աստիճանի։ Ահա։ Հիմա x + y-ը մեր մոտ 44 աստիճան է, հետեβα բար 2x + 2y-ը կլինի 88 աստիճան, այսքան ծրակ կրկնակին։ 88 աստիճան է սա։ 180-ից կանենք 88 աստիճան, կստանանք անկյունս են։ Ուրեմն անկյունս են հավասար է 180-ից / 88, այսինքն 92 աստիճան։ Ահա, ուրեմն անկյունս են BCA անկյունը ըղավ 92 աստիճան։ Քանի որ CM-ը կիսորդ է, ուրեմն այս երկու անկյունները հավասար են, ամեն մեկը կլինի 92-ի կեսը, հետեհաբար ամեն մի անկյունը կլինի 46 աստիճան։ Պատասխանը ելավ 46 աստիճան։ Ահա, մյուս խնդիրը, ինչպես տեսնում եք, միշտ ուղայացի տարված, սա 5 է, հետեбяբար սա եւս 5 կլինի, 8-ը կեսից կանենք 5, կստանանք 3-ը կես։ Ահա, պատասխանը 3-ը կես։ Այսօրվա համար այսքանը, շնորհակալություն ուշադրության համար։